Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախամարոտ։ Թրամփը մտադիր է խստացնել միգրանտներին ապաստան տալու համակարգը։ Կալիֆոռնիայում հազարավոր մարդկանց մոտ քաղցկեղ առաջացել խմելու ջրի պատճառով։ Լևոն Գերանոսյանը հարցաքննվել է։ Հայերի մասին Մեգրեգորի գրառումը թուրքերի դժգոհությունն է հարուցել։ Սանասարյանը հերքում է իր մեղքը։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Դոնալդ Թրամփը պատրաստվում է խստացնել միգրանտներին ապաստան տրամադրելու համակարգը, հայտնել են Սպիտակ տան մամուլի ծառայությունից։ Նախագահ Թրամփը նախագահական հուշագիր է ստորագրել, որպիսի ապահովի օրինական անձանց ապաստանի հասանելիությունը, միաժամանակ առավել արդյունավետորեն ապահովի ապօրինի միգրանտներին հետևելը և վտարելը, որոնք չեն բավարարում չափանիշները և չեն համապատասխանում պահանջներին, նշված է հաղորդագրության մեջ։ Հուշագրի համաձայն Թրամփը իր աշխատակազմին հանձնարարել է ապաստանի տրամադրման կանոնները խստացնելու մի շարք միջոցներ ձեռնարկել։ Դրանց թվում է ապաստան տրամադրելու և աշխատանքի թույլտվության մասին հայտարարության համար վճար գանձելու առաջարկը և անմիջապես աշխատանքի թույլտվությունը չեղարկելը այն արտասահմանցիների համար, որոնք վերջնական վտարման մասին կարգադրություն են ստացել։ Դրանից բացի Թրամփն առաջարկում է պահանջ սահմանել, որպեսզի ապաստան տրամադրելու բոլոր միջնորդությունները ներգաղթային դատարաններում քննվեն այն ներկայացնելու պահից 180 օրում։ Նա նաև հանձնարարել է ներքին անվտանգության քարտուղարին առաջնահերթ ուշադրություն դարձնել ներգաղթային ծառայության աշխատակիցների նշանակմանը։ Դոնալդ Թրամփը երկուշաբթի երկարացրել է էմբարգոյի գործողությունը, որն ավելի վաղ սահմանվել էր Իրանից նավթի և նավթամթերքի մատակարարումների վրա։ Այս մասին հայտնել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Հրամանում նախագահը վստահություն է հայտնել, որ աշխարհում բավականաչափ նավթ կա, որ հնարավոր լինի դադարեցնել Իրանի հետ այս ոլորտում համագործակցությունը և դա ցավագին չլինի։ Ուշադիր գնահատելուց հետո կոնգրեսը ուղարկված էներգետիկայի նախարարության տեղեկատվական վարչության զեկույցը և այլ համապատասխան գործոնները, այդ թվում աշխարհում տնտեսական պայմանները և Միացյալ Նահանգների և այլ երկրների կողմից նավթի արդյունահանման մեծացումը, ինչպես նաև նավթի արդյունահանման չգործարկված հզորությունների համաշխարհային մակարդակը և ռազմավարական պաշարների առկայությունը, ես եկա այն եզրակացության, որ բացի Իրանից աշխարհում այլ երկրների կողմից բավականաչափ նավթ և նավթամթերք է արդյունահանվում, որպեսզի թույլ տրվի արտասահմանյան ֆինանսական կազմակերպությունների կողմից Իրանից նավթի և նավթամթերքի գնումների զգալի կրճատում, նշել է Թրամփը։ Ռադ Ռոզենստայնը հրաժարական է տվել։ Միացյալ Նահանգների արտարադատության նախարարի և գլխավոր դատախազի առաջին տեղակալ Ռադ Ռոզենստայնը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Նա մտադիր է պաշտոնը լքել մայիսի 11-ին։ Հրաժարականի պատճառը նա բացատրել է Դոնալդ Թրամփին ուղարկած նամակում, նշելով, որ այդ պաշտոնով ոչ ոք 2 տարուց ավելի չի մնում։ Ես երախտապարտ եմ ձեզ ծառայելու ընձեռնված հնարավորության համար, հարգանքի և հումորի համար, որ հաճախ ցուցաբերում եք մեր անձնական զրույցներում և այն նպատակների, որ դրել եք ձեր երթմնակահության ուղերձում, արենասիրության, միասնականության, անվտանգության, կրթության և բարգավաճման համար, ասել է Ռոզենստայնը նախագահին ուղված իր նամակում։ Նա նկատել է, թե արտարադատության նախարարությունը արագ առաջընթացի է հասել իրավապահ մարմինների առաջնահերթություններին հասնելու ուղղությամբ։ Ես երախտապարտ եմ մեր 115 աշխատակիցներին իրենց պարտքի գիտակցման համար։ Մենք հավատում ենք, որ հետևում ենք կանոններին և միշտ Ամերիկան առաջին տեղում ենք դնում, նշել է Ռոզենստայնը։ Ռոզենստայնը նաև երախտագիտություն է հայտնել Թրամփին երկրին ծառայելու հնարավորության համար և նշել, որ նախագահը հավատարիմ է նախընտրական արշավի ժամանակ հայտարարած նպատակներին։ Ռադ Ռոզենստայնը հայտնի է դարձել այն բանից հետո, երբ Ռոբերտ Մոլերին նշանակել է 2016 թվականի ամերիկյան ընտրություններում ռուսական միջամտության գործով հատուկ դատախազ։ Երբ նախկին գլխավոր դատախազ Ջեֆ Սեշնսը հրաժարվեց հետաքննությունից, Ռոզենստայնը իր վերահսկողության տակ վերցրեց գործը, գլխացավանք դառնալով Սպիտակ տան համար։ Հրաժարական տված պաշտոնյան հասկացրել է, որ վերջնականապես կլքի պաշտոնը, երբ հատուկ դատախազ Ռոբերտ Մոլերը կներկայացնի իր զեկույցի ամբողջական տարբերակը։
Հանրապետական կուսակցության անդամ սենատոր Լինդզի Գրեհամը կոչ է արել խստացնել Ռուսաստանի դեմ պատժամիջոցները։ «Մեզ ավելի շատ պատժամիջոցներ են պետք, ոչ թե ավելի քիչ», ասել է սենատորը։ Նա նաև քննադատել է նախագահ Դոնալդ Թրամփի խորհրդական Ջերդ Քուշների հայտարարությունը, որում վերջինս նվազեցնում է 2016 թվականին նախագահական ընտրություններին Կրեմլի միջամտության նշանակությունը։ Ջերալդն ինձ շատ է դուր գալիս, սակայն նա մի մեծ մանրուք է բաց թողնում. Կարող եք պատկերացնել, ինչ կասեինք, եթե ռուսները կամ իրանցիները ապօրինի մութ գործեին Հանրապետական կուսակցության նախագահական թիմ, ասել է Գրեհամը։ Ավելի վաղ Ջերդ Քուշները ռուսների գործողությունները որակել էր որպես բառակտումներ առաջացնելու նպատակով Facebook-ում մի քանի գովազդային հայտարարություն գնելու փորձ։ Նրա խոսքով նախագահական ընտրությունների միջամտության վերաբերյալ հատուկ դատախազ Մոլերի հետաքննությունը ավելի մեծ վնաս է հասցրել Միացյալ Նահանգների քաղաքականությանը, քան ինքը միջամտությունը։ Աքսիոսի հետազոտությունների համաձայն 2045 թվականի դրությամբ սպիտակամորթ ամերիկացիները երկրում փոքրամասնություն կկազմեն։ Հետազոտության հեղինակ Սթեվ Քայթը ընդգծել է, որ ժողովրդագրական փոփոխություններն արդեն սկսվել են։ Ներկայում ոչ սպիտակամորթ ամերիկացիները մեծամասնություն են կազմում երկրի նահանգների 4-ում, ինչպես նաև ամենահզոր և զարգացած քաղաքներում։ Ըստ մասնագետների, այս միտումը կապված է լատինաամերիկյան և ասիական ցակմամբ ներգաղթյալների մեծ ներհոսքի հետ։ Բացի այդ, կարևոր դեր ունի նաև այն փաստը, որ սպիտակ մաշկ ունեցող ամերիկացիների շրջանում ծնելիության մակարդակը անհամեմատ ավելի ցածր է։ Ոչ սպիտակամորթ ամերիկացիների շրջանում պատկերը հակառակն է։ Brookings-ի ինստիտուտի կանխատեսմամբ հաջորդ տարի մինչև 18 տարեկան ամերիկացիների մեծ մասը կլինեն ոչ սպիտակամորթ բնակչության ներկայացուցիչներ։ Նույն պատկերը, սակայն, արդեն մինչև 30 տարիքային խմբում կարձանագրվի մոտ 10 տարուց։ Շրջակա միջավայրի պաշտպանության աշխատանքային խումբը ուսումնասիրել է Կալիֆոռնիայում խմելու ջրի աղտոտվածության աստիճանը և պարզել, որ ջրատարներում թունանյութերի պատճառով առնվազն 15,000 քաղցկեղի դեպք է գրանցվել։ Environmental Health ամսագրում նշվում է, որ օգտագործել են նորարարական մեթոդներ ուսումնասիրել 2737 կոմունալ ջրատար ցանցեր։ Այս հոդվածից հետո նահանգում օրենսդիրները սկսել են առանձին քիմիկատների սահմանափակումները հստացնելու օրինագծեր պատրաստել։ Մասնագետները նշում են, որ քաղցկեղի վտանգը կարող է ավելին լինել, քան նույնիսկ ենթադրվում է, հատկապես ծանր է վիճակը մինչև 1000 բնակիչ ունեցող բնակավայրերում, որտեղ ջրատարների վիճակը առավել օրհասական է։ Կալիֆոռնիայում ահաբեկչություն են կանխել։ Հետաքննությունների դաշնային բյուրոն ձերբակալել է 26 ամյա նախկին զինվորական Ստիվեն Դոմինգոին, որը, ինչպես հաղորդել են իշխանությունները, պայթուններ էր նախապատրաստում սպիտակ ռասայի գերազանցության աջ կողմնակիցների ցույցում։ Նորաթուխ մուսուլման Մարկ Ստիվեն Դոմինգոն, ինչպես պնդում է մեղադրական կողմը, Կալիֆոռնիայում պայթուններ իրականացնելու պլանի մշակման վերջնական փուլում էր։ Նա մտադիր էր այդ կերպ վրեժ լուծել Նոր Զելանդիայի մսկիտների վրա հարձակման համար։ Դոմինգոն ակտիվորեն ծպյալ գործակալի հետ քննարկել է ահաբեկչությունների ծրագիրը, նշելով, որ ուզում է ոչնչացնել հրեաներին, ոստիկաններին, հավատացյալներին։ Նա նաև մտադիր էր հարձակում գործել ազգային գվարդիայի զինանոցների վրա, սակայն վերջում կանգ էր առել Լոնգ Բիչի հավաքը պայթեցնելու որոշման վրա։ Համացանցում նա կոչեր էր արել բռնի ջիհադ կազմակերպելու։ Ամերիկային ևս մեկ Վեգաս է հարկավոր, որը հանրային խառնաշփոթ կառաջացնի, գրել էր նա դեռ մարտի սկզբին։ Ուրբաթորը Դոմինգոն ստացել էր ռումբեր, ինչպես ինքն էր կարծել, իրականում ռումբերի նման ողջ սարքերը նրան էին փոխանցել FBI-ի գաղտնի գործակալները։ Նա 8 պաունդ մեծ մեխեր էր գնել, որոնք պետք է լցնել ինքնաշեն պայթուցիկ սարքի մեջ։ Մեխերը ըստ Դոմինգոյի բավական երկար էին, որ թափանցեն մարդու մարմնի մեջ։ Գործակալի հետ զրույցում նա նաև ասել էր, որ ուզում է զոհվել հանուն իր հավատի։ Նա ձերբակալվել էր, երբ տեղազննության նպատակով մեկնել էր Լոնգ Բիչ, որտեղ մտադիր էր պայթեցնել ռումբերը։ Դատախազությունը հայտնել է, որ Դոմինգոն նախկին հետևակային է, որը ռազմական փորձ է ձեռք բերել Աֆղանստանում, համակրում էր բռնի ջիհադի գաղափարները և գործողություններ էր ձեռնարկում զանգվածային ոչնչացման զենք ստեղծելու համար, որը մտադիր էր գործի դնել։ Մարկ Ստիվեն Դոմինգոն Աֆղանստանում ծառայել է 2012-ի սեպտեմբերից մինչև 2013 թվականի հունվար։
Թորոնտոյում ոստիկանները որոնում են մեքենայի վարորդին, որը մեղադրվում է 3+3 մահացու ելքով վրայրթի և դեպքի վայրից փախուստի մեջ։ Ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել 3-ին ժամը 8:40-ի սահմաններում Դելամո բուլվարի և Մրիներ ավենյուի խաչմերուկում։ Ականատեսը պատմել է ոստիկաններին, որ 81-ամյա տղամարդը հատում էր փողոցը թույլատրված վայրում, երբ մի մեքենա վրայերթի է ենթարկել նրան։ Կասկածյալի մեքենան անմիջապես փախել է, իսկ ժամանած փրկարարները արձանագրել են տղամարդու մահը։ Առայժմ որոնվող մեքենայի մասին որևէ տեղեկություն չի հաղորդվում, ընդանում է հետաքննություն։ Սիլմարի նվազագույն անվտանգությամբ հաստատությունից բանտարկյալ է փախել։ Ոստիկանները շարնակում են նրան որոնումները։ Կալիֆոռնիայի քրեակատարողական ծառայության փոխանցմամբ 31-ամյա Ֆերնանդո Դիերսը 3 գիշեր հեռացել է Հոլտեն Ֆայր Քեմփից և 3-ին ստուգումից հետո։ Դիերսը լատինաամերիկացի է, մոտ 6 ոտնաչափ հասակով 210 փաունդ քաշով, նա դատապարտվել էր մարմնական վնասվածք հասցնելու մեղադրանքով։ Օհայոյում եղբայրը փրկել է քրոջ կյանքը։ Օհայոյի ոստիկանությունը իսկական հերոս է հրճակել 8-ամյա տղային, որն իր ավակ քրոջը օգնել է փախչել առևանգչի ձեռքից։ Երեխաները իրենց 69-ամյա տատի Նիթա Կոբենի և մոր հետ գնում էին բժշկական կենտրոն։ Երբ երեխաների մայրը դուրս է եկել մեքենայից, 24-ամյա թմրամոլ Դվիր Սինգը թռել է մեքենայի մեջ և փորձել է հեռանալ երեխաների հետ։ Ոստիկանությունը իր Facebook-ի էջում գրել է, թե փոքրիկ տղան բացել է մեքենայի դուռը և դուրս եկել։ Քույրը ևս փորձել է իջնել, սակայն չարագործը բռնել է նրա շապիկից և քաշել։ Տղան քաշել է քրոջը և նրանք դուրս են ընկել մեքենայից։ 8-ամյա տղան և 10-ամյա քույրը բարեհաջող փախել են, սակայն տատը չի իմացել այդ մասին և բավական երկար վազել է հակառակ ուղությամբ հեռացող մեքենայի ետևից։ Ոստիկաններին հաջողվել է կանգնեցնել մեքենան և ձերբակալել Սինգին։ Նրան մեղադրանք է առաջադրվել մարդկանց առևանգման 2 դրվագներով, նաև գողության մեջ։ Միդլթաունի ոստիկանությունը հայտարարել է, թե տղային իր արարքի համար պաշտոնապես պարգևատրելու է։ Այս փոքրիկ տղան հերոս է, որևէ կասկած չկա։ Նա փրկել է իր քրոջը, չմտածելով սեփական կյանքի մասին։ Այդ տարիքում դա աներևակայելի է, ասել է ոստիկանապետը։ Իսկ դեպքով քննությունը շարունակվում է։ Այժմ գովաստ մեր եթերում։ Մայիսի 23-ին, 3-ին, ժամը 7:30-ին, Գլենդելի Ալեքս թատրոնում իր հոբելյանական երեկոյին է հրավիրում միջազգային բազմաթիվ մրցույթների դափնեկիր անզուգական սոպրանո Անահիտ Ներսիսյանը։ Համերգին մասնակցում են Ռազմիկ Մանսուրյանը, Էլեն Հարությունյանը, Մերուժան Մարկարյանը, Սուրեն Նկարչյանը, Ստեփան Խալաթյանը, Արմինե Ղազարյանը, Ռուբեն Հարությունյանը և անակնկալ այլ երգիչներ և երաժիշներ։ Ծրագրում ժողովրդական երգեր, ռոմանսներ և արիաներ համաշխարհային գանձարանից։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Ոստիկանության զորքերի նախկին հրամանատար գեներալ-մայոր Լևոն Երանոսյանի ենթադրյալ մասնակցությամբ ծեծ կրտուքի դեպքի արդիվ հարուցված քրեական գործով Լևոն Երանոսյանը հարցաքննվել է։ Երանոսյանը հարցաքննվել է ՎԿ-ի կարգավիճակով եւս 1 անձ ունի կասկածյալի կարգավիճակ։ Հիշեցնենք, որ ապրիլի 7-ի երեկոյան վիճաբանություն եւ ծեծ կրտուք էր տեղի ունեցել Կոմիտասի պողոտայում ոստիկանության զորքերի նախկին հրամանատար Լևոն Երանոսյանի տղայի եւ փեսայի մասնակցությամբ։ Դուժողը ոստիկաններին հայտնել է, որ իրեն ծեծի է ենթարկել Խաչիկ Երանոսյանը, ով ոստիկանության զորքերի նախկին հրամանատար գեներալ-մայոր Լևոն Երանոսյանի տղան է եւ նրա փեսան Ժորա Սարուխանյանը։ Դեպքի արդիվ հարուցվել էր քրեական գործ։ Նշենք, որ գեներալ-մայոր Երանոսյանը ներկայումս 1 այլ քրեական գործով ամբաստանյալի կարգավիճակ ունի։ UFC վարկածով նախկին չեմպիոն, մարզաշխարհում հայտնի ավստրալացի սկանդալային մարտի Կանոր Մեգրեգորը իր աջակցությունն է հայտնել հայերին 1915 թվականի հայոց ցեղասպանության ճանաչման հարցում։ Նա նման գրառում է կատարել Twitter-ի իր միկրոբլոգի էջում. «Ես հայերի խմբի հետ եմ ողջ օրը, Դիլան, Դանիս և Քարդաշյաններ. Գործ չունեք հայերի հետ», գրել է Մեգրեգորը։ Մարզիկը նաև հայտարարել է, որ հայերը շարունակելու են պայքարել մինչև հաղթանակ։ Հրապարակումից հետո մարզիկի երկրպագուները երկու մասի են բաժանվել։ Հրապարակման տակ հայերը շնորհակալություն են հայտնել աջակցության համար, իսկ թուրք և ադրբեջանցի երկրպագուները դժգոհել են նման բովանդակությամբ գրառումից։ Սիրիայի դիմադիր դեմոկրատական ուժերի կազմում այս շաբաթ նոր ջոկատ է ստեղծվել, որը կազմված է ազգությամբ հայ բնակիչներից։ «Մենք գնալու ենք մեր նահատակների ճանապարհով և պայքարելու ենք մինչ այն պահը, երբ Սիրիայի հյուսիսարևելքում բոլոր ազգությունները կազատագրվեն և հնարավոր կլինի կառուցել ապակենտրոնացված Սիրիա», ասում է հայկական ջոկատի հրամանատար Մասիս Մութանյանը, ավելացնելով՝ «Ժամանակն է ստեղծել Սիրիայում իրական հայկական ուժեր. Սա Սիրիայի տարածքում 2011-ի քաղաքացիական պատերազմի ձևավորված առաջին ամբողջովին հայկական ուժերն են. Հայերը կազմում են Սիրիայի բնակչության շուրջ 2%-ը. Նրանցից շատերը բնակվում էին քրդական մեծամասնություն ունեցող շրջաններում. Քաղաքացիական պատերազմը սկսվելուց հետո, սակայն, Սիրիայում բնակվող հայերի թիվը կտրուկ նվազել է. Շատերը Հայաստան կամ Եվրամիության անդամ պետություններ են տեղափոխվել։ Սանասարյանը հերքում է իր մեղքը։ Որ լրատվամիջոցը, որ աղբյուրը, որ կներկայացնի կաշարկ վերցնելու տեսանյութը, խոսք եմ տալիս, ես մի քանի օր առաջ ասել եմ, հիմա նորից խոսք եմ տալիս, էքսկլյուզիվ ձեռքերս իրանց լրատվամիջոցում կկտրեմ։ Այսօր հրավիրված ասուլիսի ժամանակ նման հայտարարություն արեց պետական վերահսկողական ծառայության պետի պաշտոնը զբաղեցրած հեղափոխության առանցքային դեմքերից Դավիթ Սանասարյանը, անդրադառնալով որոշ լրատվամիջոցների շրջանառած այն տեղեկությանը, թե ԱԱՑ տնօրենը վարչապետին տեսանյութ է ներկայացրել, որտեղ երևում է, որ Սանասարյանին դրցակներով գումար են փոխանցում։ Սանասարյանը հեմոդիալիզի գնումների գործով մեղադրվում է պաշտոնյական լիազորությունները չարաշահելու մեջ։ Հեմոդիալիզը կիրառվում է սուր երիկամային անբավարարության դեպքում, պահպանելով հիվանդի կյանքը։ «Երբ որ մենք պետք է սկսեինք ուսումնասիրությունը հեմոդիալիզի պարագաների վերաբերյալ, զգուշացրեցին, որ մի դաշտ, որտեղ լուրջ հակահարցակում է լինելու, որտեղ նախկին, այսպես ասած, օլիգարխների դաշտ ենք մտնում, և իմ պատասխանը հստակ է եղել, որ մեզ չի հետաքրքրում, թե ովքեր են, ինչ են, օրինականությունը ամեն դեպքում պետք է պահպանվի», նշեց Սանասարյանը։
Նա եւ փաստաբանները կրկին պնդեցին, գործը կարված է, բայց այդպես էլ անուններ չնշեցին, թե ով կամ ովքեր են կարում այն։ Չասացին նաև, թե մասնավորապես ովքեր են Սանասարյանի դեմ ցուցմունքներ տվել։ Մեքսիկայում բեռնատար գնացքի տանիքին Սալվադորսի իմիգրանտ է մահացել։ Մահն առաջացել է սրտի կաթվածից։ Ամենայն հավանականությամբ նա կամ ջրազրկվել է, կամ ունեցել է բարձր ջերմություն։ Աղբյուրի փոխանցմամբ 23-ամյա տղամարդը, որը մյուս միգրանտների հետ կենտրոնական Ամերիկայից նահանգներ էր մեկնում, մի քանի ժամ առանց սննդի և ջրի անցկացրել է բեռնատար գնացքի տանիքին։ Նշվում է, որ Սալվադորսի միգրանտի ծանր վիճակի մասին հաղորդվել է տեղի իշխանություններին, որոնք փորձել են փրկել նրա կյանքը, սակայն ապարդյուն։ Մեքսիկայի սահմանը հատած միգրանտների շրջանում շատ տարածված է բեռնատար գնացքով ուղևորվել, չնայած վտանգին։ Նախորդ օրը Հոնդուրասի 38-ամյա բնակիչը կորցրել էր ձեռքն ընկնելով գնացքի տանիքից։ Մի քանի մարդ Համբուրգում առևտրի կենտրոնում վիրավորվել է մեքենայի հետ կապված միջադեպից հետո։ Մեքենան մխրճվել է առևտրային կենտրոնի շենք։ Մեկ վաճառողուհի հոսպիտալացվել է, այցելուներին հոգեբանական օգնություն է ցուցաբերվում։ Մեքենան Համբուրգում մտել է առևտրային կենտրոնի շենք, այցելուները անհապաղ տարհանվել են, դեպքի վայր են ժամանել ոստիկաններ և փրկարարներ։ Միջադեպը տեղի ունեցել Գալերիա Քաֆով մասնաճյուղում։ Պոպեմ Բյոթել շրջանում մեքենան մտել է ավտոկայանատեղի, հանկարծ մտել սրահ, կոտրելով ապակե պատը։ Փրկարարների տեղեկացմամբ մեքենան կանգ է առել շենքի ներսում, առջևի անիվներով դեմ առնելով շարժասանդուղքին։ Տարեց վարորդի վարքագծի պատճառները առայժմ հայտնի չեն։ Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին շտաբօգնության մեքենայով տեղափոխվել է Միլանի Սան Ռաֆայելե հիվանդանոց։ Պարբերականը, սակայն 82-ամյա քաղաքական գործի առողջական վիճակի վերաբերյալ մանրամասներ չի հաղորդում։ Նա 2016 թվականին կատարված սրտի վիրահատությունից հետո վերջերս հերթական հետազոտություններ անցել։ Բերլուսկոնին, որն առաջ Իտալիա կուսակցության անփոփոխ առաջնորդն է, պետք է օրվա ընթացքում ներկայացնել Եվրախորհրդարանի ընտրություններին մասնակցող թեկնածուներին, իսկ ինքը ավելի վաղ հայտարարել էր առաջադրվելու մտադրության մասին։ Առաջ Իտալիան, չնայած 2018 թվականի մարտին տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններում մտել է հաղթած աջ ցենտրիստական լիգիայի մեջ, կոալիցիայի մեջ, ներկայումս ընդդիմության շարքերում է։ Իրավիճակը Վենեսուելայում ժամ առ ժամ սրվում է։ Իրավիճակը Վենեսուելայում ժամ առ ժամ սրվում է։ Ըստ ականատեսների, ընդդիմությանը և իշխանություններին պաշտպանող զինվորականների միջև փոխհրաձգություն է տեղի ունեցել։ Ամբողջ երկրով մեկ ինտերնետ կապն անջատվել է։ Աշխարհի հզոր երկրները ուշադրությամբ հետևում արձագանքում են այսօրվա իրադարձություններին, միջազգային հեռուստաընկերությունները ուղիղ հեռարձակում են Կարակասի փողոցներում տիրող իրավիճակը։ Վենեսուելայի ընդդիմության առաջնորդ Հուան Գուայդոն հայտարարել է, թե սկսում է երկրի նախագահ Նիկոլաս Մադուրոին տապալելու վերջին փուլը քաջարի զինվորների աջակցությամբ։ Օրվա երկրորդ կեսին միջազգային հեռուստաալիքների ուղիղ հեռարձակումները ցույց էին տալիս զանգվածային բողոքի ակցիաներ և ցուցարարներին միացած զինվորական համազգեստներով զինված մարդկանց։ Առավոտյան Գուայդոն տեսաուղերձ է հրապարակել, որտեղ շրջապատված էր իրեն աջակցող զինվորականներով, բանակին կոչ է արել միանալ ընդդիմությանը, դուրս գալ Մադուրոյի իշխանության դեմ։ «Եկել է պահը», ասել է Գուայդոն։ Նա իրեն աջակցող մի խումբ զինվորականների հետ ժամանել էր մայրաքաղաք Կարակասի մոտ գտնվող Լա Կարլոտա ավիաբազա։ Գուայդոյի և նրա կողքին կանգնած համազգեստներով տասնյակ մարդկանց ուղղությամբ արցունքաբեր գազ է արձակվել։ Գուայդոյին աջակցող զինվորականների և Մադուրոյին պաշտպանող զինվորականների միջև փոխհրաձգություն է տեղի ունեցել։ Մադուրոյի կառավարության պաշտոնյաները Հուան Գուայդոյի այսօրվա գործողությունները որակել են հեղաշրջման փորձ։ Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերով խորհրդական Ջան Բոլտոնն ասել է, թե զինվորականները պետք է պաշտպանեն սահմանադրությունը և Վենեսուելայի ժողովրդին։ Նրանք պետք է կանգնեն ազգային ժողովի և օրինական ինստիտուտների կողքին, ընդդեմ ժողովրդավարությունը բռնաճնշողների, գրել է Բոլտոնը, ընդգծելով Միացյալ Նահանգները կանգնած է Վենեսուելայի ժողովրդի կողքին։ Սպիտակ տունը հայտնել է, որ Թրամփը տեղեկացված է Վենեսուելայի մասին և հետևում է իրավիճակին։
Նյու Յորքում ուսանողը 1 միլիարդ դոլարի չափով հայց է ներկայացրել ամերիկյան Apple կորպորացիայի դեմ ընկերության խանութներում գործող դեմքերի ճանաչման համակարգի սխալի պատճառով, որը նրան նույնացրել է փնտրվող հանցագործի հետ, հաղորդում է Bloomberg-ը. 18-ամյա Օսամի Բահա պնդում է, որ անցած տարվա նոյեմբերին Նյու Յորքում ձերբակալվել է իր տանը Apple-ի ֆիրմային խանութներից մի շարք հափշտակությունների մեղադրանքով։ Նրա ձերբակալման օրդերի մեջ եղել է հասկացյալի լուսանկարը, որը ըստ բահի իրեն նման չի եղել։ Ուսանողը նաև նշել է, որ գողություններից մեկը, որի մեջ նրան մեղադրել են, կատարվել է Բաստոնում հունիսին այն օրը, երբ նա Նյու Յորքի դպրոցում մասնակցել է իրավարտական երեկույթին, այսինքն ենթադրյալ հանցանքի վայրից 350 կիլոմետր հեռավորության վրա։ Բարենի և դեղամիջոցների գործակալությունը տեղեկացրել է, որ հետ է կանչում դեղամիջոցի 44 տեսակներ, որոնք արտադրվել են Teva Pharmaceuticals ընկերության կողմից։ Մասնագետները պարզել են, որ երջնշման դեմ կիրառվող Losartan դեղամիջոցը քաղցկեղ է առաջացնում, մինչդեռ բազմաթիվ հիվանդանոցներում, այդ թվում Կալիֆոռնիայում, բժիշկները շարունակում են Losartan նշանակել հիվանդներին։ Նշվում է, որ Losartan-ի հատկապես այլ դեղերի համակցությամբ տևական կիրառման անվտանգության աստիճանը բացահայտելու համար անհրաժեշտ են հետագա կլինիկական հետազոտություններ։ Ճապոնիայի կայսր Ակիհիտոն հրաժարվեց գահից։ Ճապոնիայի 85-ամյա կայսր Ակիհիտոն այսօր պաշտոնապես հրաժարվեց գահին։ Նա դեռ 2016 թվականին է հայտնել գահակալությունն ավարտելու ցանկության մասին։ Ակիհիտոն փոխարինի նրա 59-ամյա որդին՝ թագաժառանգ Նարուհիտոն։ Սա վերջին 200-ամյակների ընթացքում գահակալի առաջին հրաժարականը Ճապոնիայում։ Այսօր ես ավարտում եմ կայսերի իմ առաքելությունը։ Իմ գահակալության տարիներին մենք ժողովրդի հետ միասին ենք կիսել երջանիկ և դժբախտ օրերը։ Ես շատ շնորհակալ եմ ձեզնից և երախտապարտ եմ իմ ժողովրդին, ասել է Ակիհիտոն։ Նրա գահակալության 3 տասնամյակների առաքելությունն էր Ճապոնիայում խաղաղության և համերաշխության հաստատումը։ Նրա համոզմամբ անչափ կարևոր էր օգնել ճապոնացիներին մերվել երկրորդ աշխարհամարտին դաժան հիշողությունների հետ և մեղմել սարսափելի ցավը։ Ավանդապաշտ Ճապոնիայում կայսրն ունի հիմնականում ներկայացուցչական լիազորություններ։ Իրական իշխանությունը պատկանում է խորհրդարանին և վարչապետին։ Սակայն խիստ պահպանողական այդ երկրում կայսրը միշտ համարվել է գերագույն իշխանության բարոյականության և առաքինության խորհրդանիշ և վայելել է թե կառավարության և թե ժողովրդի մեծագույն հարգանքը։ Իսկ սահմանադրությամբ կայսրը նաև ժողովրդի միասնության երաշխավորն է։ Գահից հրաժարվելու շատ կարճ և համեստ արարողությունը տեղի ունեցել Տոկիոյում Մացունոմա կայսրական պալատում։ Ակիհիտոյի հրաժարականի լուրը լուրջ ազդեցություն է գործել հպատակների վրա։ Սովորաբար Ճապոնիայում կայսրը ցմահ է գահակալում։ Եթերում MJ News-ն էր և ես, Կարինե Կեպենյանս, ամենայն բարիք և հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։